Բարի ձեզ հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է, տաղավարում հյուրընկալել եմ հանուն ժողովրդավար պետականության կուսակցության նախագահ Արսեն Սարգսյանին։ Նոյան Տապանի հետևորդներին հիշեցնեմ, որ ուղիղ եթերները կարող եք հետևել Նոյան Տապանի Պատրոնում, Facebook-յան եւ YouTube-յան էջերում։ Բարի ձեզ, պարոն Սարգսյան, շնորհակալ եմ, որ մեկ տաղավարում եք։ Պարոն Սարգսյան, վերջերս բավականին ակտիվ գործունեություն եք ծավալում բանկերի եւ արկային կազմակերպությունների բարձր տոկոսադրույքների դեմ։ Եվ այդ ձեր նախաձեռնությամբ սկսված պայքարին միացել են բազմաթիվ քաղաքացիներ, տեսանյութերով ցույց եք տալիս նրանց այդ պատմությունները, ով ինչքան գումար է վերցրել եւ տուժերի եւ տուգանքների հետևանքով այդ գումարները տասնապատիկ, հարյուրապատիկ ավելացել են։ Հիմա ուզում եմ հասկանալ, ընդ որում նկատեցի նաեւ, որ քաղաքի տարբեր հատվածներում կարծես թե թռուցիկներ եք փակցնում մարդկանց, ովքեր ունեն այս խնդիրը փորձեն միանալ։ Ինչու որոշեցիք հենց այս ժամանակահատվածում այդ գործունեությունը ծավալել եւ ակնկալիքները ինչպիսին են լինելու, որտեղ բանկերի հետ կապված խնդիրները տարիներ շարունակ մարդիկ բողոքում են եւ այլն, բայց կարծես թե այլը տեղից չի շարժվել։ Շնորհակալություն առողջ հարցի համար, եւս նաեւ շնորհակալ եմ հրավերի համար ձեր տաղավար։ Տեղեկացնեմ, որ 3 հեռախոսազրույց եմ ունեցել անձամբ, անմիջապես, ազգային ժողովի նախագահ, նորընտիր նախագահ Ռուբեն Ռուբինյանի օգնականի, Պետրոսյանի հետ եւ այսօր կրկին անգամ հեռախոսազրույց ունեցա Բեկջան Լուսինեի հետ եւ պայմանավորվածություն ձեռք բերեցինք եվրոպական չափորոշիչներով իմ կողմից գրված բանկերի եւ վարկային կազմակերպությունների բարձր տոկոսների նվազեցման, ինչպես նաեւ դահակայի տուժտուգանքների մեկ անգամյա համաներման հետ կապված օրենսդրական նախագիծ առաջարկը փոխանցելու ազգային ժողովի նախագահի օգնականին։ Սա լավ լուր է։ Նկատի ունեք հետևել են ակցիաները, թե ինչ-որ գրավոր նամակով դիմել եք ազգային ժողովի նախագահին։ Նախ գանք ամենակարևորին, որ մենք մոտ 1 շաբաթ ներողություն, 1 շաբաթ չէ, արդեն 2 շաբաթ առաջ ազգային ժողովի առաջին նստաշրջանի 9-րդ համագումարի առաջին նստաշրջանի օրը, Կիրակի օրը, ակցիա կազմակերպելով մենք գնացինք դեպի ազգային ժողով։ Ազգային ժողովի դիմաց իրականացնելով ակցիա եւ պահանջելով, որպիսի ոչ ասելով բանկերի եւ վարկային կազմակերպությունների բարձր անհամաչափ թալանի դեմ, ինչպես նաեւ դահակայի տուժտուգանքների հետ կապված, երբ որ ահազանգեցի, որպիսի որևիցե պետական պաշտոնյա, ազգային ժողովի որևիցե ներկայացուցիչ իջներ դիմավորեր մեզ, մոտ 1 ժամ անց մեզ հետ եկավ հանդիպման ազգային ժողովի աշխատակազմի ներկայացուցիչ Հեղինե Խաչիկյանը, որի համար նաև շնորհակալությունս եմ հայտնում իրեն, որ նա չարհամարեց ժողովրդավարությունը, չարհամարեց հոս բազմության ժողովրդի ներկայությունը։ Կամ մյուսին անցած շաբաթ մենք իրականացրեցինք ակցիա կենտրոնական բանկի դիմաց, պահանջելով, որպիսի կենտրոնական բանկի նախագահը իջնի բացատրություն տա քաղաքացիներին, ինչպես նաև Նիկոլ Փաշինյանին ընտրած Տիկին Անահիտ Մանուկյանը ներկայացրեց, որ 3 միլիոն գումար է վերցրել եւ այդ 3 միլիոնը վճարել է, անկեղծ ասած չեմ հիշում, որ բանկներ, որովհետև այնքան շատ են քաղաքացիների բողոքներն ու տեսանյութերը, որ դեռ այնքան տեսանյութեր ունենք, որ դեռ հասցնելու ենք բոլոր տեսանյութերը հրապարակել քաղաքացիների, բայց գանք ամենակարևորին, նախ Մարտին Գալստյանը այնպես է արձակուրդում էր իր ԺՊ-ներ պատասխանատուն, բայց քարտուղարուհին ներկայացրեց, որ Եվրոպայից հյուրեր ունեն եւ չբարեհաճեց որևիցե ներկայացուցիչ, որևիցե անձ դուրս գալու եւ ժողովրդին լսելու։ Ինչպես որ դուք ինքներդ տեսաք, համացանցում ուղիղ եթերի ներքո, ինչպես որ Փաշինյանն է անում, ես ասել եմ, ինձ մոտ փակ դռների հետևում Նիկոլ Փաշինյան, ես որևիցե մի բանակցություն չեմ տանելու
ցանկացած առողջ, ցանկացած իշա ժողովրդի եւ պետության բարօրության համար։ Մյուսը գանք ամենակարևորին, դրանից հետո գնացինք կառավարություն, Ալվարդ Հոսեփյանը, ով 3 պատերազմի մասնակից էր, նախ կենտրոնական բանկի դիմաց վատացավ, որևիցե կենտրոնական բանկի ներկայացուցիչ ժողովրդավստահությունն ու մարդասիրությունը հաշվի չառնելով, մարդիկ դուրս չեկան, դաժե մի հատ նաշադիրի սպիրտն ինչ էր, քաղաքացին չարվորակ ուռուսկով հիվանդ, ինձ հարգելով, ինձ վստահելով եկե միացել էր ակցիային Ռուսաստանի Դաշնությունում բուժման իր ընթացքը թողնելով եկավ միացավ ակցիային եւ այդ ժամանակ ուշագնաց եղավ անկավ գետնին դաժե մի նաշադիրը մի վալերյանքի կոճակը ափսոսացին կենտրոնական բանկի աշխատակիցները դուրս գային բերեին առաջի բուժօգնությունը ցուցաբերին մյուսը գանք ամենակարևորին կառավարության դիմաց շարժվեց մեր ակցիան այդ օրվա բայց քանի որ կառավարության նստաշրջանի քննարկման փուլը ավարտվել էր, մենք շարժվեցինք ազգային ժողովի ներողություն։ Կառավարությունից մենք շարժվեցինք դեպի արդարադատության նախարարություն։ Գանք ամենակարևորին մոտ 1 ժամ ու կես շարունակ այնտեղ ռուպերով, բարսախոսով, կոչով դիմելով տիկին Սրբուի Գալյանին արդարադատության վերընտրված, վերանշանակված, հա, նախարարին, բայց նրա որևիցե լիազոր ներկայացուցիչ չիջավ եւ չհանդիպեց ժողովրդի հետ։ Սա փաստում է մեկ բանի մասին, որ տիկին նախարարի արդարադատության նախարարությունում ոնց հասկանում եմ, նախ տիկին նախարարը լինելով քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ, եթե մայիսի 27-ին Գառնիում վարորդական իրավունքներից զրկված քաղաքացիների հետ 10 մեքենայով շարասյունով գնում ենք Փաշինյանի հետ հանդիպման, որպեսզի օրենսդրական նախագծի մի որոշ փոքր թերություններ քննարկենք, այնպես է եթե Նիկոլ Փաշինյանը ասում է այդ մեկ մարդը դու ես իշխանությունը պատկանում ես նեղություն Նիկոլ Փաշինյան, բա ձեր արդարադատության նախարարության ներկայացուցիչը եւ սելֆի անում, սիրելի քաղաքացիներ, եթե ունեք խնդիրներ, իմ էջի մեկնաբանություններում գրեք, տիկին նախարար, հիշեցնեմ Ֆրունզիկ Մկրտչյանի խոսքերը, սուտ է, նա սիրում է իր աթոռը, ներողություն, Ֆրունզիկ Մկրտչյանը այո ճիշտ է ասել, եթե մենք պաշտոնական նամակով դիմում ենք ձեզ հանդիպման, դահակայի տուժտուգանքների մեկ անգամյա համաներման եւ թերությունները շտկելու, միասնական օրենսդրական նախագիծը քննարկելու, բայց դուք տալիս եք անկեղծ ասած ձեր նախարարի տեղակալի ներկայացուցիչը ներողություն հիմա փորձեմ ավելի հստակ հա ներողություն եմ խնդրում եթե չեմ սխալվում 3 եմ ստացել 3 Սարգսյան ստացվում է որ այդ կառույցներից միայն ազգային ժողովն է այո ազգային ժողովն է որ մեզ հետ համագործակցում է ինչպես հասկանում եմ, հա, մայիսի 16-ին Նիկոլ Փաշինյանի հետ Հանրապետության հրապարակում Երևանի սրտում հանդիպում ունենալուց հետո այնպես է, միայն մեզ հետ համագործակցում է ցանկացած առողջ ծրագրի շուրջ, օրենսդրական առաջարկի շուրջ ազգային ժողովը։ Սա փաստում է մեկ բանի մասին, եթե մարդիկ գնում են Եվրոպաներում, եվրոպական տրեյնինգներից, եվրոպական չափորոշիչներից քննարկումներ են անում, գալիս են, բայց այս մարդիկ չեն մտածում, որ հանուն ժողովրդավար պետականության կուսակցությունը, լինելով Եվրոպամետ կուսակցություն եւ միջազգային գործընկերների հետ ունենալով բարձր դիվանագիտական, քաղաքական, հա, հարաբերություններ, հերիքներա մի հատ բողոքի նոտա ուղարկեմ տիկին Գալյան, չեմ կարծում, որ ամեն ինչ լավ կվերջանա, կացելով այն տեսանյութը, որ ձեր ներկայացուցիչներից որևիցե մեկը չի իջնում եւ տվյալ պարագայում չի հանդիպում մեզ հետ։ Ներողություն, 1 վայրկյան, ով է մեզ պատասխանել տիկին նախարարի աշխատակազմից։ Հիմա ավելի հստակ, անուն ազգանուն։ Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարության վերահսկողության վարչության պետ Դավիթ Կիրակոսյան, կատարող Ելենա Դանիելյան,
Անկեղծ ասած, հարգելի պարոն Սարգսյան, Արդարադատության նախարարին ուղղված ձեր 2707-2026 թվականի պաշտոնական դիմումին հայտնում ենք, որ Սահմանադրության 6-րդ հոդվածի, այսինքն նեղություն, դուք հղում անելով Սահմանադրության հոդվածը մտածում եք Արսեն Սարգսյանը որպես նախկին պետական կառույցի աշխատակից, որպես նախկին լրագրող իրավաբան, հա, ինչպես որ ձեր շեֆը տվյալ պարագայում չծավալվեմ, չի տիրապետում Սահմանադրության մայրօրեքին։ Մի հատ այն, որ Տիկին Գալյան, իմ Facebook-յան սթորիները մտնում նայում եք, բոլորը սկրին արած պահած ունեն։ Հիմա հասկանանք, պարոն Սարգսյան, ձեզ ինչը չի բավարարել, հղումը, որ արել են Սահմանադրությանը, կոնկրետ ինչ պատասխանի եք անկնկալում։ Ակնկալում ենք համագործակցություն, ինչպես Երևանի սրտում, բարձր պատի վրա կանգնած Նիկոլ Փաշինյանը ձեռքիցս բռնելով իջեցրեց, լսեց ԵՄ չափորոշիչներով եվրոպական ընտանիքի այն օրենսդրական նախագիծը, որով որ վարորդական իրավունքից զրկված մեր հայրենակիցների հետ կապված, ինչպես որ փետրվարի վերջին ասել էի սիրելի վարորդներ, գնացեք սկսեք փոքրիկ պիկետներ, գնացեք իրականացրեք փոքրիկ ակցիաներ, թե որպես հասարակական կազմակերպության նախագահ, թե որպես քաղաքական ուժի նախագահ կանգնած եմ ձեր կողքին։ Այսինքն, եթե տվյալ պարագայում, որը որ կապ ուներ, ՆԳՆ նախարարի հետ, Նիկոլ Փաշինյանը ասում է, չէ, պարոն Սարգսյան, եկեք առաջինը դուք ձեր օրենսդրական նախագիծը փոխանցեք Տիկին Արփինե Սարգսյանին, այսինքն նույն ձևաչափով, եթե ես հանդիպեի Երևանի սրտում կամ որևիցե ինչ-որ Երևանի փողոցներից մեկում Նիկոլ Փաշինյանը քայլի երթով, եթե գնար հանդիպեի քաղաքացիների հետ իր հետ, առաջինը ասելու էր գնացեք պարոն Սարգսյան, օրենսդրական նախագիծը փոխանցեք Արդարադատության նախարարին։ Իդեպ Նիկոլ Փաշինյան, ուզում եմ անդրադառնամ ամենակարևոր դեպքին, որպեսզի ձեր Սրփուի Գալյանին ասեք իր ԴԱԿ-ի աշխատակիցները պատշաճ աշխատեն։ Ուրեմն 2008 թվականի մարտի 1-ի սպանվածներից, հա, նրա կինը, ով դիմել է մեզ, եվրոպական դատարանի վճռով, նա ճանաչվել է տուժող, Էջմիածնի Վաղարշապատի հարկադիր կատարման ծառայության պետը առանց տեղյակ պահելու Տիկին Սրփուի Գալյան, առանց քաղաքացուն իրազեկելու, պաշտոնապես առանց նամակ ուղարկելու, միակ վերջի կերակրողի գումարը, որը որ եվրոպական դատարանի վճռով, միջազգային կոնվենցիաներով, հա, ձեզ հետ խոսեմ օրենքի տարին ու բառին համապատասխան, ՄԱԿ-ի եւ ԵՄ-ի, որը որ Հայաստանի Հանրապետությունը պարտավորություն է ստանձնել, ինչպես է կարող ձեր ԴԱԿ-ի պետը կամ տեսուչները թույլ տան միակ կերակրողի, հա, որը որ դատարանի վճռով, այն էլ եվրոպական դատարանի վճռով փոխհատուցում է տրամադրվել, այդ գումարի վրա կալանք է դրվել, կալանքից հետո առանց քաղաքացուն տեղեկացնելու, այդ բանկը վերցնում տնօրինում է այդ գումարը կամ ԴԱԿ-ն համաձայնության գալով ինչ-ինչ, չգիտեմ, օրենքներով, ներքին օրենքներով, թե ոնց այդ էլ դուք գնացեք, պարզեք, որպես քաղաքական ուժի ղեկավար այնպես չի, ոնց որ 700,000 հայ ժողովրդի շահն են պաշտպանում, կիբեր հանցագործության վարչությունը տեղում չլինելով, հիմա էլ սկսեմ ԴԱԿ-ի պետերի թերի աշխատանքի հետ կապված անդրադառնալ։ Պարոն Սարգսյան, եկեք հիմա մեր այս ակցիաների հետ կապված, փաստորեն ձեզ ընդունեց միայն ազգային ժողովը, լսեց ազգային ժողովը, հեռախոսազրույց եք ունեցել ազգային ժողովի ներկայացուցիչի հետ, իսկ մնացած բոլոր կառույցները ձեր առջև դռները փակ են։ Ասացիք, որ կառավարություն չեք գնացել, քանի որ արձակուրդային վիճակ է, այսպես ասած եղել։ Ոչ թե արձակուրդային վիճակ է, Տիկին Մարի ջան, այլ այնպես էր Կենտրոնական բանկի դիմաց մեր ակցիան երկարեց, քանի որ կառավարության նիստը սկսվել էր 11-ից 12-ը ժամանակահատվածում, մենք չհասցրեցինք, որովհետև պահանջում ենք Մարտին Գալստյանի ԺՊ ներկայացուցիչը իջնի բացատրություն տա քաղաքացիներին, թե ինչպես է ստացվում, քաղաքացին $7,500 մայր գումար վերցնում է եւ տվյալ պարագայում ինչ տոկոսադրույքների չափով այդ գումարը մի քանի տարի անց քաղաքացու լսեցի, որ 60,000 3 ու 9,000, հա, 300
ինչպես է $3,900 դիմաց արդեն գումարը հասել էր $30,000. Այո։ Հիմա փորձենք Նմանատիպ դեպքեր ամփոփել շատ այս կա։ հարցը։ Ես ուզում եմ նաև հնչեցնել Նիկոլ Փաշինյանը, քանի որ այդ տիկնոջ հետ մարտի 1-ի սպանվածների, միակ կերակրողի, իր երեխաների կերակրողի գումարի վրա կալանք է դրվել եւ դահական այդ վարկային կազմակերպության եւ բանկի հետ համագործակցության գալով թե ինչ անելով, ինչ սխեմաներով այդ գումարը փոխանցել են այդ բանկին, հորդորս ձեզ, խնդրանքս ձեզ, որպեսզի հանձնարարեք եւ խիստ նկատողություն տաք Սրփուի Գալյանին եւ իր ենթակա աշխատակիցներին, որ եթե գրված է օրենքը բոլորի համար է, այլ ոչ թե սև ու սպիտակով գրված, բայց չաշխատելու համար։ Մյուսը գամ ամենակարևոր օրենքին, ներողություն, որ ձեզ ընդհատում եմ, բայց սա շատ կարևոր է, որպեսզի մեր քաղաքացիները իրազեկված լինեն։ Սիրելի քաղաքացիներ, հարգելի կառավարություն, եթե դուք 2025 թվականի հոկտեմբերի, եթե չեմ սխալվում, 25-ին, օրենքը կարդացել եմ, բայց օրն եմ մի փոքր աղոթ հիշում գերծանրաբեռնվածությունից ելնելով։ Ուրեմն 2025 թվականի հոկտեմբերի 25-ին կառավարությունը ընդունել է N1709 որոշում, որով միակ կացանի նկատմամբ 7.8 միլիոն դրամը եթե չի գերազանցում այդ գույքի նկատմամբ, թե դահական, թե որևիցե այլ պետական կառույց իրավունք չունի միակ կացանը հանել վաճառքի կամ այդ բնակարանը աճուրդի հանել, կոպեկներով վաճառել եւ քաղաքացիներին թողնել փողոցում։ Դա նորմալ չէ։ Եթե որոշում կամ օրենք եք ընդունում, այդ օրենքը սև ու սպիտակով գրելու համար չէ միայն։ Այդ օրենքը, սիրելի ժողովուրդ, խնդրում եմ, հորդորում եմ, այդ որոշման հիման վրա ուշադիր եղեք, եթե ձեր միակ սեփական գույքն է, այսինքն եթե դուք ունեք մեկ բնակարան, այդ բնակարանում դուք միայն համասեփականատեր եք, որևիցե մեկը ձեր միակ կացարանից իրավունք չունի զրկելու, սիրելի հայրենակիցներ, մինչ այս բանկային եւ վարկային կազմակերպության, ինչպես նաեւ դահակայի տուժտուգանքների համաներման, մեր օրենսդրական նախագիծը ազգային ժողով փոխանցելը եւ այն ընդունելը հորդորս ձեզ, եթե ձեր բնակարանը, ձեր միակ գույքը կփորձեն հանեն աճուրդի կամ վաճառեն, կամ որևիցե մի բան, հորդորում եմ ձեզ, կոչ եմ անում, խնդրում եմ 1709N որոշում, այդ որոշման հիման վրա դա չի գրված ուղղակի գրելու համար, պահանջեք, որպեսզի դահակը կատարման ծառայության աշխատակիցները աշխատեն օրենքով եւ որևիցե մեկը իրավունք չունի միակ գույքի նկատմամբ միակ կացանը հանել վաճառքի։ Առավել ևս նույն քաղաքացին, որը որ մեր Facebook-յան էջում մեծ անդրադարձեր իրականացրել, ինչպես նաև Արշին բանկից էին մեզ զանգարել, ցանկանում էին մեզ դատի տալ, հետո եկան կոմպրոմիսի համաձայնության, չեմ ցանկանում այսպես ասած ավելի լայն ծավալվել, քանի որ մեր ժամանակը շատ քիչ է, $7,500 քաղաքացին գումար էր վերցրել, տարիներ անց այդ գումարը դարձել է $60,000, այդ քաղաքացու միակ գույքը, որը որ Արմավիրի մարզում է գտնվում, արժողությունը $25,000։ Բայց այդ 60,000-ը ժամանակացույցով էր նախատեսված եւ դարձել էր, թե մտածում եք, որ այդտեղ չարաշահումներ կար։ Տեսեք, բարձ ասեմ ձեզ, 24%-ով է վերցրել, երբ որ քաղաքացին չի վճարել, քաղաքացու ներկայությամբ Աննա Հակոբյանի ներկայացրածով ինձ պատասխանել է, որ դարձել է տոկոսը 36%, այսինքն 24%-ը 12% էլ ավելացել է ու 36%-ով սկսել է տոկոսը պատտվել։ Երբ որ քաղաքացին ունենալով առողջական խնդիրներ, այդտեղ բանկը խախտում է արել, թե հենց այդպես է պետք է լինել։ Դա ես քանի որ շատ ծանրաբեռնված եմ, չեմ կարողանում ամեն քաղաքացու խնդիրը մանրակրկիտ ուսումնասիրել, որ ավելի խորաթափանց տեղյակ լինեմ խնդիրների մասին, ես կոչ եմ անում։ Բայց սա բարձր տոկոսադրույքների մասին է, որի դեմ դուք պայքարում եք։
Ձեր հաջորդ քայլը ո՞րն է լինելու այս թեման փորձենք ամփոփել։ Այսինքն մեր Այս բանկերի հետ կապված այս վարկային արդարադատության նախարարից դժգոհ եք, ազգային ժողովից զանգ եք ստացել, կլինի երևի թե հանդիպում, քայլերը Արդեն իսկ պայմանավորվել ենք օրենսդրական նախագիծը փոխանցելու ենք ազգային ժողովի նախագահի օգնականին, իհարկե այնպես փոխանցելու ենք լրագրողների ներքո, ինչպես որ Փաշինյանն էր անում, ժողովրդավարական կոնստիտուցիայից ելնելով, հաջորդ մեր քայլը տեղեկացնեմ 2025 թվականի ստատիստիկայով 450,000 քաղաքացի ապրում է վարձով։ Իմ կողմից, մեր քաղաքական ուժի կողմից զբաղվելու ենք նաև 450,000 վարձով ապրող մեր քաղաքացիների խնդիրը լուծմամբ։ Այսինքն ուսումնասիրելով եվրոպական մեծ փորձը, դրանից հետո ունենք նաև առողջ 10 օրենսդրական նախագծեր, որը որ վերաբերվում է մեր ժողովրդին, իշա մեր ազգի, իշա մեր պետության։ Քանի որ 8 տարի շարունակ մենք ազգային ժողովում չունենք առողջ ընդդիմություն, այսինքն մեկը մյուսի վրա շիշ շպրտելով, մեկը մյուսին հայհոյելով, մեկը մյուսին քաշքշելով, կենցաղային հարցերը, վիճաբանությունը, գալ ասել Ռուբեն Ռուբինյան, ձեր կինը ինչի է հայ փոստում, այսպես այնպես Կոնջոյան, անձնական կենցաղային դաշտ մտնելու փոխարեն հարգելի ընդդիմություն, չեմ ուզում ձեզ վիրավորել կամ կոշտ անդրադառնալ, կամ զբաղվեք ժողովրդի խնդիրներով, կամ հրաժարական տվեք, գնացեք ձեր տուն, ձեր ընտանիքի խնդիրները լուծելով զբաղվեք։ Դուրս գան կարճատև գովազդային դադարի, պարոն Սարգսյան, որից հետո էլի հարց ունեմ ձեզ։ Հարգելի հայրենակիցներ, հետևեք, քիչ անց կվերադառնանք տաղավար։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևան Փոստը Գրանադայի ուզում տեղեկացնում է։ Դրամական փոխանցումներ 1%-ով։ Օդանավով 1 փաունդը 2.99։ Նավով ուղարկեք 1 արկղ, երկրորդ արկղը անվճար։ Ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով։ Ինչպես նաև կահույք եւ մեծ չափի բեռների փոխադրում։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252։ Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Նոյան տապան տպարան, Նոյան տապան հրատարակչություն, շարվածքից մինչև տպագրում, զանգահարեք, գրեք, այցելեք, միասին պատրաստենք ձեր գիրքը, ամսագիրը կամ թերթը, որտեղ նշվելու է, տպագրված է Նոյան տապանում։
Արգելի հայրենակիցներ, Նոյան Տապանը կրկին եթերում է։ Պարոն Սարգսյան, եթե ամփոփենք փաստորեն, նվազեցնել բանկային վարկերը, իրականացնել դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության ուժերի տուգանքների մեկանգամյա համաներում։ Ամփոփենք, նախ մայիսի 16-ին Նիկոլ Փաշինյանի հետ Երևանի սրտում հանդիպելով եւ օրենսդրական նախագիծը, որը որ մեր կողմից ասեց պարոն Սարգսյան, տարեք հանձնեք Արփինե Սարգսյանին, կքննարկենք, հետո կգա ազգային ժողով։ Ուզում եմ դրա համար ողջ վարորդների անունից շնորհակալություն հայտնել Նիկոլ Փաշինյանին, որ այդ քննարկումը մեր հաջող ստացվեց։ Գամ ամենակարևորին Նիկոլ Փաշինյան, ուրեմն թե քիչ առաջ անդրադարձածս Վարդուհի Բաղրամյանի դեպքի հետ կապված, մարտի 1-ի զոհերից այրու, Տիկին Վարդուհի Բաղրամյանի դեպքի հետ կապված, որ ես անդրադարձա, խիստ նկատողություն խնդրում եմ Սրբուհի Գայլյանին, պահանջում եմ, որպեսզի հրավիրեք եւ նրանից բացատրություն պահանջեք։ Մյուսի հետ կապված, ինչպես որ դուք եք ասել, 2019 թվականի փետրվարի 15-ին կառավարության նիստի ժամանակ բանկիրներին գնացեք օրենսդրական նախագիծ մշակեք, 300 միլիարդ դրամ շուկայում հայտնվելը տալիս է հնարավորություն տոկոսների նվազեցման հետ կապված օրենսդրական նախագիծը Նիկոլ Փաշինյան մշակել ենք, ինչպես նաև պաշտոնական նամակով դիմել ենք ձեզ, նորից եմ կրկնում, մայիսի 16-ի մեր կողմից ներկայացված օրենսդրական նախագծի եւ ընդունման համար թե ձեզանից, թե նաև ազգային ժողովից ողջ վարորդների անունից շնորհակալությունս ձեզ, բայց Տիկին Գալյանի հետ կապված պահանջում եմ խիստ նկատողություն։ Մյուսի հետ կապված, անդրադառնանք ամենակարևորին, 2025 թվականին Եվրոպական բանկ, Կենտրոնական բանկ 100 միլիոն դրամ, 2025 թվական Եվրոպական բանկ, Ամերիկա բանկ 105 միլիոն եվրո, Եմեն այս գործարքին դրամաշնորհային աջակցություն է տվել, որպեսզի վերջնական ֆինանսավորումը լինի ավելի մատչելի։ 2025 թվական Եվրոպական Արշինբանկ 100 միլիոն եվրո հայկական բիզնեսների ֆինանսավորման համար։ 2024 թվական Այսինքն թվերը ինչի մասին է խոսում։ Թվերը խոսում են նրա մասին, եթե տրամադրել են, մենք հիմա կանդրադառնանք ամենակարևորին, Տիկին Մարի։ Ուրեմն համեստություն անեմ, Գերմանիա, բնակարան հիպոթեք 3.74%, բիզնես վարկ 3.57%, այսինքն այս տոկոսային հարաբերությամբ են Գերմանիայում տրամադրում, Ֆրանսիա, բնական հիպոթեք 3.22%, բիզնես վարկ 3.54%, Այսինքն կա նախապայման, որ բնական հիպոթեք 3.37%, բիզնես վարկ 3.38%, Այսինքն պարոն Սարգսյան, մեր ժամանակը մոտենում է ավարտին, այսինքն այս թվերը ցույց են տալիս, որ հնարավոր է այդ ցածր տոկոսներով նայել մեր քաղաքացիներին տրամադրել։ Նորից հետ եմ վերադառնում, ես այս մեր օրենսդրական նախագիծը մշակել եմ եվրոպական ընտանիքի մեծ փորձը ուսումնասիրելով, ինչպես նաև ուսումնասիրելով եվրոպական երկրներում այն տոկոսադրույքները, թե բանկերի, թե բնակարների հիպոթեքերի, թե բիզնես վարկերի հետ կապված ինչքան մատչելի են, իսկ Հայաստանում հիպոթեքով գնվող բնակարանների գները, ինչպես նաև բիզնես վարկերը, ինչպիսի գներ են, անհամեմատ բարձր տոկոսներով քաղաքացիներին տալը, եթե Եվրոպական բանկը տրամադրում է բիզնես վարկ, տրամադրում է բնական գնելու վարկ, ես այսօր չեմ եկել այն բարաթով, որը որ ստացել եմ Եվրոպայի միջազգային գործընկերներից, բայց տեղեկացնեմ Տիկին Սրբուհի Գալյան, արդեն իսկ միջազգային գործընկերներին մենք նամակ ենք ուղարկել, սպասեք անակնկալների, հետո չասեք, որ այդ մեր հանդիպումը, որը որ չկայացավ դահակայի տուշտուգանքների համաներման հետ կապված, շատ ծանր է նստելու։ Ես երբեք չեմ մոռանում այն մարդկանց, ովքեր կարան, ես ձեր համար Սերժ Սարգսյանը չեմ, որ ինձ մերժեք, չի ստացվելու ձեր մոտ։ Ես եթե հարկ լինի, կասնեմ ամենաայն խիստ պահանջին, որպեսզի հրաժարական գրեք ու գնաք։ Այսքանը այս թեմայի հետ։ Այս թեմայի եւ ընդամենը 2 րոպե ժամանակ ունենք։
ուզում եմ իմանալ ձեր կարծիքը, ռազմական ոստիկանությունը նոր ղեկավար ունի։ Երկու բառով կասեմ Տիկին Մարի ջան, 2022 թվականի դեկտեմբերի 14-ին, երբ Արցախը, Լեռնային Ղարաբաղը հայտնվեց շրջափակման մեջ, 44 օրյա պատերազմից հետո եւ սկսեցի փոքրիկ պիկետներ, միջազգային գործընկերներին նամակներ, դեսպաններին նամակներ հանձնել, առիթ եմ ունեցել Հակարի կամրջից 3 արցախահայ ֆուտբոլիստների ադրբեջանցիների կողմից առևանգման հետ կապված 10 օրյա այնպես ակցիաներ իրականացնել Ռուսաստանի դեսպանատան դիմաց եւ առիթ ունենալով շփվել գեներալ Արամ Հովհաննիսյանի հետ, երբ նա փոխոստիկանապետ էր, նաև տեղյակ լինելով իր անցած 90-ական թվականների մարտական ուղու մասին, ես շնորհավորում եմ Արամ Հովհաննիսյանին իր նշանակման պաշտոնի կապակցությամբ եւ ողջունում եմ եւ համոզված եմ, որ ամեն ինչ կանի բանակում այն խնդիրները, որոնք որ դեռ վաղուց կան, այդ խնդիրները վերացնելու, շտկելու եւ առողջացնելու եւ ռազմական ոստիկանության ողջ համակարգը բարեփոխելու, բարելավելու նպատակով մեկ անգամ եւս շնորհավորանքներս Արամ Հովհաննիսյանին։ Շնորհակալություն պարոն Սարգսյան այսօրվա հաղորդման համար, հարցերը շատ են, խնդիրները եւս, մենք արդեն ժամանակ կունենանք չգիտեմ, մեկ շաբաթ հետո կամ մեկ ամսվա ընթացքում նորից հանդիպելու եւ բարձրաձայնելու խնդիրների մասին եւ լսելու այն արդյունքները, որոնք դուք արձանագրել եք։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետեւեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։